Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղի եթերում նրան տապանն է, և մեր զրուցակիցն է այսօր պատմական գիտությունների թեկնածու, քաղաքական գիտության ասոցիացիայի գործադիր տնօրեն, պարոն Բենյամին Պողոսյանը։ Բարևձեցեք, պարոն Պողոսյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Շնորհակալություն հրավերի համար։ Պուտինի նախաձեռնությամբ, ինչպես բոլորս գիտենք, այսօր Մոսկվայում Պուտին Փաշինյան-Ալիև հանդիպումն է։ Երեկ այդ հանդիպման ընթարաջ Կրեմլի կայքում զետեղված ինֆորմացիայի համաձայն Պուտինը խորհրդակցություն է անցկացրել ուժայինների հետ, հիմնականում Լավրովը ևս ներկա է եղել։ Եվ հետաքրքիր է Պուտինի ձևակերպումը, խորհրդակցության թեման հետևյալն էր. Ղարաբաղյան կարգավորման, խաղաղ գործընթացի ապահովման և ընդհանրապես Հարավային Կովկասում իրավիճակի հետ կապված հարցով։ Եվ իմ հարցն է, նախ այդ ձևակերպումը, որ մենք մոռացել էինք, խաղաղ կարգավորման գործընթացի հետ կապված հարցեր, ինչու է այդպիսի ձևակերպում Պուտինը նորից հնչեցնում, և ինչու է ուժայինների հետ այդպիսի հանդիպում, խորհրդակցություն անցկացնում այդ հանդիպմանը Պուտին Փաշինյան-Ալիևի ընթարաջ, ինչ է անում ընդհանրապես Ռուսաստանը։ Իմ գնահատմամբ այս պայմաններում Ռուսաստանը այն ամենին, ինչ ցանկանում էր հասնել Արցախյան հակամարտությունում, գրեթե հասել է։ Բոլորս էլ գիտենք, որ առնվազն 6-7 տարի է, ինչ Ռուսաստանի հիմնական նպատակը դա Արցախում դեֆակտո ռուսական ռազմականի ստեղծումն էր, եւ հիմա այդ ռազմականը կա, չնայած դա կոչվում է խաղապահական գործողություն, այդ 1960 խաղապահների, չնայած պարզ է, որ այնտեղ իրականում ռուսների թիվը շատ ավելի մեծ է։ Գիտենք, որ այնտեղ կան արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներ, ռազմական բժիշկներ, իհարկե դժվար ասել որքան է թիվը, բայց ակնհայտ է, որ այնտեղ կան ավելի շատ ռուսաստանի ներկայացուցիչներ, քան այդ 1960-ն է։ Հետևաբար այնինչ Ռուսաստանը ցանկանում էր, ինքը ունի։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը հասկանում է, որ բնականաբար հակամարտությունը դեռևս կա, ավելին, քանի որ այս նոր պատերազմի ժամանակ տեղի են ունեցել բազմաթիվ վայրագություններ հայերի նկատմամբ, այդ թվում նաև թե մարդկային վայրագությունների մասին է խոսքը, եւ թե նաև մեր մշակութային կոթողների նկատմամբ, հասկանալ է, որ այն, այսպես ասենք, բացական ընկալումը կամ բացական զգացմունքները, որ կային մեր շրջանում, որոնք դեռ պահպանվել են սկսած Սումգայից, Բաքու կոտորածներ, Կիրովաբադ, Մարաղա, վերջին հաշվով ապրիլյան պատերազմ 2016 թվականի Թալիշ, պարզ է, որ այս նոր վայրագությունները դրանք ավելի են բորբոքել, եւ բավականաչափ երկար ժամանակ դեռևս լարվածությունը կմնա բարձր մակարդակի վրա։ Միևնույն ժամանակ, եթե Ռուսաստանը ամբողջությամբ իր վրա է վերցնում պատասխանատվությունը, հասկանալի է, որ բոլոր խնդիրների դեպքում բոլոր սլաքները ուղղվելու են դեպի Ռուսաստան հիմա։ Ինձ թվում է, որ դա Ռուսաստանին այնքան էլ ձեռնտու չէ, դրա համար ես չէի զարմանա, եթե Ռուսաստանը ինքը սկսի քայլեր ձեռնարկել Մինսկի խմբի մյուս համանախագահներին ավելի ակտիվ այս գործընթացում ներգրավելու։ Գիտենք, որ ինքը 3 զրույց ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ, եւ ես գրեթե վստահ եմ, որ երբ հունվարի 20-ին Բայդենը ստանձնի Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնը, նաեւ կոնտակտներ կլինեն Բայդենի հետ, որովհետեւ ինձ թվում է, Ռուսաստանի նպատակը հետեւյալն է. այժմ, երբ ինքը իր բոլոր հարցերը լուծել է, փաստացի նաև ռազմական գործողությունների միջոցով, հիմա նորից ինքը կսկսի վերաակտիվացնել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը, եւ հիմնականում մեզ, քանի որ այսպես ասենք դժգոհ կողմը մենք ենք, որտեղ Ադրբեջանը նույնպես ստացել է այն ամենը, ինչ պետք է ստանար, եւ նույնիսկ բոնուս, որովհետեւ բոլոր քննարկվող տարբերակներում գոնե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից որևէ հատված Ադրբեջանի վերահսկողության ներքո չեր անցնելու, հիմա լղինի մոտ 25-30% Ադրբեջանի վերահսկողության ներքո է։ Հիմա քանի որ մենք պետք է անդադար հարցեր բարձրացնենք, այսինքն առնվազն օրինակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում գոնե դեօկուպացիա, անվտանգության խնդիրներ, հումանիտար օգնության խնդիրներ, միջանցքի անվտանգության խնդիրներ, չեմ կարծում, որ Ռուսաստանը ցանկանում է ամբողջովին դառնալ այս ամենի պատասխանատուն։ Այսինքն մի կողմից ինքը Թուրքիա եւ Ադրբեջանի հետ որոշակի փոխպայմանավորվածությամբ հասավային վիճակին, ինչ որ մենք ունենք եւ իր առջեւ ծառացած խնդիրները լուծեց, մյուս կողմից ինքը չի ցանկանում երկարաժամկետ ստանձնել այս ամենի ինչի միակ պատասխանատվությունը, որբիսի ցանկացած կողմ, իսկ տեսականորեն գուցե նաեւ Ադրբեջանն էլ ինչ որ բաներից դեռ դժգոհ է, որբիսի միայն Ռուսաստանին մատնացույց չանեն եւ ասեն, այո, Ռուսաստան, դու ես պատասխանատուն, այսպես ավելի եթե սխեմատիկ ձևով արտահայտենք, դու ես պատրաստել այս ճիլան, հետեւաբար դու ել խնդրում եմ կարգավորիր այս հարցերը։ Հիմա կարծում եմ ինքը քայլեր կձեռնարկի Մինսկի խումբը ակտիվացնելու համար, եւ հիմնականում մեզ կասի, դե գիտեք ինչ, ես հասկանում եմ, դուք ցանկանում եք գոնե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում դեօկուպացիա, խնդրեմ, կա ԵԱԿ-ի Մինսկի խումբ, եկեք նորից բանակցությունները վերականգնենք, կա նաեւ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Ադրբեջան, պետք է նաեւ Ֆրանսիայի Միացյալ Նահանգների հետ խոսել, տեսնենք իրենք ինչ կարող են առաջարկել։ Զմռանակ, որ Մինսկի խմբում գոնե 2007 թվականից սկսած, իսկ իրականում 2004-ից դրված էր փուլային կարգավորման տարբերակը, երբ որ սկսվեց Պրահայան գործընթաց 2004-ից, եւ վերջում 2007-ի նոյեմբերին մենք ունեցանք Մադրիդյան
այդ հայտնի փաստաթուղթը, իսկ 2009-ի հուլիսին էլ հրապարակվեցին այդ 6 հիմնական տարերը երեք նախագահների կողմից, բայց հիմա եթե մենք նայենք ներկայիս կարգավիճակը կամ ներկայիս ստատուս քվոն, պարզ է, որ այդ 6 հիմնական տարերի մեծ մասը իրենց իմաստը կորցրել են։ Հիշեցնեմ, որ այնտեղ նշվում էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից դուրս տարածքների Ադրբեջանի վերադարձնելու մասին, հիմա դրա մասին խոսելը անիմաստ է։ Այնտեղ նշվում էր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ հանրակրթվեի անցկացման մասին, հիմա դա իր իմաստը ինչ որտեղ պահպանվել է, այնտեղ խոսում էր միջազգային խաղաղապահ ուժերի գործունեության մասին, հիմա մեր ռուսական խաղաղապահներ են, այսինքն ակնհայտ է, որ եթե Մինսկի խմբի ձևաչափով բանակցային գործընթացը վերականգնվում է, պետք է մշակել նոր սկզբունքներ կամ առնվազն իրականորեն վերաթարմացնել մադրիդյան սկզբունքները։ Եվ ինձ թվում է Ռուսաստանը հիմա դրանով կզբաղվի, հրավիրելով նաև Ֆրանսիան և Միացյալ Նահանգներին, որպիսի հետագա գործընթացների կամ հետագա իրավիճակի համար պատասխանատվությունը չկիսի զուտ ինքը։ Այստեղ մի բայց էի ուզում նշել, հետո շարունակեք, կներեք, որ ընդհատեցի, Ադրբեջանի կեցվածքը, Ադրբեջանը հիշում ենք, չէ՞, ինչպես վերաբերվեց և ընդհանրապես ինչպես է մտածում, ինչ է մտածում Մինսկի խմբի մասին։ Դուք չեք կարծում, որ խոչընդոտի կհրաժարվի, ինքը իրավունք ունի հրաժարվելու, կարող է դա անել։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը չէր ցանկանա հիմա Մինսկի խումբը տեսնել ակտիվ գործող, հրաժարվել չեմ կարծում, եւ վստահել չեմ, որ դա հնարավոր է անել, որտեղ չմոռանանք, որ Մինսկի խումբը դա ԵՀԿ Մինսկի խումբն է, իսկ ԵՀԿ-ն դա շատ լայն կազմակերպություն է, 50-ից ավելի պետություններ կան, 57, եթե հիմա ճիշտ եմ հիշում, եւ օրինակ համար հարդ դնել ԵՀԿ Մինսկի խմբի փակման, չեմ կարծում, որովհետեւ դրանով իրեն ինք Ադրբեջանը իրեն ինչ որտեղ հակասության մեջ կդնի միջազգային համայնության հետ, որովհետեւ բոլորն էլ հասկանում են, որ ինչքան էլ Ադրբեջանը ասում է հակամարտությունը լուծված է, պարզվում է, որ հակամարտությունը լուծված չէ, որովհետև հակամարտության հիմքը դա կարգավիճակն է, դա բոլորն են հասկանում, հիմա կարգավիճակը արկախված է, ինչպես նախկինում, պարզապես եթե նախկինում կարգավիճակը արկախված էր մոտ 11500 քառակուսի կիլոմետր տարածության վրա, հիմա կա արկախված կարգավիճակ այդ 3000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, այնպես որ Ադրբեջանը դե յուրե փակել կամ կասեցնել Մինսկի խմբի գործունեությունը չի կարող, իհարկե ինքը ամեն կերպ կփորձի խոչընդոտել, ամեն կերպ կփորձի ցույց տալ իր, այսպես ասենք, ճակերտավոր արամարական վերաբերմունքը, այնինչ դեպքում մենք տեսանք Բաքվում, երբ Ալիևը 30 րոպե բարձրագույն հայտարարություններ էր անում եւ վերջում էլ հրապարակային ասաց, որ դες չենք էլ հրավիրել, դուք եք եկել, բայց չեմ կարծում, որ Ադրբեջանը կարողանա հասնել Մինսկի խմբի գործունեության կասեցմանը։ Այլ բան է, որ ինքը կփորձի ամեն ինչ անել, որպեսզի, այսպես ասենք, լինեն բանակցություններ բանակցությունների համար, այսինքն ժամանակ առ ժամանակ հանդիպումներ, չեմ բացառում, որ որոշ դեպքերում նույնիսկ Ալիև ինքը կարող է հանդիպումներին չմասնակցել, օրինակի համար արտգործնախարարին ուղարկի կամ նույնիսկ ինչ որ հատուկ պաշտոնյան նշանակեն, ասենք հատուկ հանձնարարություններով դեսպան, եւ դրանով փորձի Մինսկի խմբի ֆորմատը նվազեցնել, ասելով, որ եթե կան համանախագահներ, վերջնաշով դրանք պետության ղեկավարները չեն, դրանք էլ դիվանագետներ են, Ադրբեջանում կարող են նշանակել, ասենք Ադրբեջանի հատուկ հանձնարարություններով դեսպան Մինսկի խմբի հարցով օրինակի համար, բայց կարգավիճակի հարցից խույս տալ չի կարող։ Կարգավիճակի հարցից խույս տալ չի կարող այնքան ժամանակ, քանի դեռ առաջին որոշակի տարածքում ապրում է կոմպակտ հայ բնակչություն կամ արկայի հայ բնակչություն, իսկ հիմա կարծես թե այս վերջին տվյալներով, երբ մոտ 48000 մարդ կարծես թե վերադարձել է Արցախ, այնտեղ ենթադրում են, որ կա երևի 80-ից 100000 կոմպակտ հայ բնակչություն։ Քանի դեռ այդ բնակչությունը կա, եւ քանի դեռ այդ բնակչությունը պատրաստ չէ ընդունել Ադրբեջանի քաղաքացիություն, ստանալ Ադրբեջանի ազնագիր եւ հավատարմություն հայտնել Ադրբեջանի պետությանը, պարզ է, որ կարգավիճակի խնդիրը կմնա։ Նրանք մշակում են ծրագրեր, որ ադրբեջանցիներին շատ ակտիվ բնակեցնեն այդ վայրերում։ Տեսեք, շատ ակտիվ բնակեցնեն, բայց հասկանանք, որ վայրերում։ Հիմա առաջին հերթին, եթե գոնե նայում ենք այնինչ ադրբեջանական պաշտոնական կամ մեզ հասանելի տեղեկույթը կա, շատ է խոսվում, որ առաջին հերթին պետք է վերաբնակեցնել իրենց տերմինաբանության բացած ազատագրված տարածքները, այսինքն նախկին ինքնավար մարզից դուրս գտնվող այդ 7 շրջանները, այնուհետև խոսում է, որ ակտիվ ներդրումներ պետք է արվեն առաջին հերթին Շուշիում, գիտենք նույնիսկ Շուշին հրաշակվել ադրբեջանի մշակութային մայրաքաղաք, այս տարի 2021-ին ինչ-որ միջոցառումներ են նախատեսվում, նույնիսկ այդ Եվրատեսիլի թուրքատեսիլ տարբերակը կա, երկի մրցույթ նախատեսվում է, որ դա Շուշիում կլինի, հիմա չգիտենք կլինի թե չէ, բայց ամեն դեպքում, եւ նաեւ խոսում են Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի Հադրութի շրջանի վերաբնակեցման մասին։ Ամեն դեպքում այս պայմանությամբ որևէ ռեալ քայլեր չկան այն մասին, որ ադրբեջանցիները փորձեր են ձեռնարկելու, որպեսզի ադրբեջանցիները վերադառնան նաև Ստեփանակերտ, ասենք բոլորս գիտենք, որ մինչև 1991 թվականը Ստեփանակերտում փոքր թաղամաս կար Կրկժան անունով, որտեղ ադրբեջանցիները էին բնակվում, կար 1910 Խոջալու ներկայիս Իվանյան, որտեղ ադրբեջանցիները էին բնակվում, սակայն առայժմ կարծես թե որևէ խոսք չի գնում այդ տարածքները ադրբեջանցիների վերադարձի մասին, որտեղ ադրբեջանը ինքն էլ հասկանում է, որ եթե ինքը հայտարարի, որ օքեյ, իսկ քանակությամբ ադրբեջանցիները պետք է վերադառնան Ստեփանակերտի Կրկժան թաղամաս կամ թեգուզ նույն
Իվանյան նախկին խոճալու, ապա դա միանշանակ հիմք հանդիսանա, որպեսի մենք էլ պահանջենք, որպեսի այն բնակությունը, որը ապրում էր Հադրութի շրջանում մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ը, իրենք էլ վերադառնան Հադրութ կամ Շուշի, ընդ որում պարզեն, որ այդ մարդիկ շատ ավելի ռեալ վերադարձողներ են, որտեղ ընդամենը 2 ամիս են չկործել են իրենց տները, քան այն մարդիկ, որոնք լքել են այդ բնակավայրերը 28 կամ 29 տարի առաջ, նկատի ունեմ 91-92-ին։ Այնպես որ այս պայմանագրությամբ ինձ թվում է կա որոշակի ընկալում Ադրբեջանում, որ իրենք իրենց հիմնական ջանքերը թափելու են թե վերականգնելու և թե նաև վերաբնակեցնելու առումով այն տարածքներում, որոնք այժմ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այսինքն նախկին լղի մեջ դուրս 7 շրջաններ՝ Հադրութ և Շուշի քաղաք։ Բարի, ինչ է անում Ադրբեջանը։ Կրեմլում, Կրեմլի էլի կայքից մենք տեղեկացանք այսօրվա այդ զրույցի ոնց որ թե շրջանակները, հարցերի շրջանակները և նշված էր, որ քննարկվելու էր Եռիակի հայտարարության իրագործման ընթացքը, տարածաշրջանում առկա խնդիրները, տուժած բնակավայրերի բնակիչների հարցը և այլն, տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակումը։ Բայց մենք գիտենք, որ այ մի քանի օր առաջ Բայրամովը դիմել է ՄԱԿ-ին իր նամակով, որ Հայաստանը ի դեպ, Հայաստանը լավ չի կատարում այդ նշված կետերի պահանջները և նրանք 64 հոգի այդ խծաբերդի պատմությունը հրաշալի բոլորս գիտենք և իրենք էլ հրաշալի գիտեն, թե դա ինչ պատմություն է, ինչ պայմաններում են իրենք վերցրել առևանգել մեր զինծառայողներին, նրանք այդ զինծառայողներին անվանում են ահաբեկիչներ և ասում են, որ Հայաստան շարունակում է ահաբեկիչների ուղարկել ներողություն Ադրբեջան և իրենք նման ձևով պաշտպանվում են։ Եկեք փորձենք հասկանալ, ինչու է փորձում, ինչ է անում ընդհանրապես Ադրբեջանը, ինչ է փորձում մեզ այդպես վարկաբեկել։ Ինձ թվում է երկու խնդիր կա, նախ ընդհանուր առմամբ փորձ է արվում իրավիճակի հնարավոր որևէ վատթարացման դեպքում մեղքը բարձրել Հայաստանի վրա, ի դեպ Ադրբեջանի հայտնի քաղաքականությունն է, չմոռանանք, որ պատերազմի նախորդող օրերին Ալևը մի քանի անգամ հրապարակային հայտարարեց, որ կոչ եմ անում միջազգային համայնությանը կանխել Հայաստանի կողմից լայնածավալ պատերազմը, նույնիսկ ՄԱԿ-ի ելույթը, որը ընդամենը մի քանի օր առաջ էր բառից բուն իմաստով սեպտեմբերի 27-ից, նորից հիմնականում մեղքը նա էր, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստում է լայնածավալ ագրեսիա կամ լազինացավալ սադրանք ռազմական կոչ եմ անում միջազգային հանրությանը կանխել։ Հետևաբար առաջին հերթին դա, այսպես ասած, Հայաստանին միշտ մեղադրելն է և հնարավոր թեկուզ տեսական որևէ վատթարացման կամ բարդությունների դեպքում Հայաստանին մեղադրելը։ Բայց ինչ վերաբերում է կոնկրետ այդ 62 գերիներին այդ Հադրութի շրջանից վերցված այն մի քանի բնակավայրերը, որոնք դեռ մեր վերահսկողության տակ էին, ինձ թվում է դա սովորական բանակցային տերյուկ է, որովհետև տեսեք, Ադրբեջանը նախ միջազգային համայնության հայտարարում է, որ դրանք ահաբեկիչներ են, այսինքն ցույց է տալիս, որ ինքը ունի իրավական բոլոր հիմքերը այդ մարդկանց նույնիսկ ցմա ազատազրկելու, եւ դրանով ինքը ձեռք է բերում որոշակի լծակ, որովհետև ինչ-ինչ գործընթացներում Ադրբեջանը կարող է հայտարարել, որ ես բաց եմ թողում այդ 62 հոգուն, եւ օրինակ դրանով միջազգային համայնությանը ցույց տա, որ տեսեք, ես ինչ, այսպես ասենք, բարի պետություն եմ եւ բարի կամք եմ դրսևորում, չնայած ահաբեկիչներ են, սակայն հանուն խաղաղության։ Այո, պատանդ են քաղաքական առևտրի համար, ընդ որում առևտուր թե Հայաստանի հետ, չնայած կարծես թե առանց որևէ առևտրի Հայաստանից ինչ ուզում ստանում են։ Ավելի շատ ինձ թվում է դա արվում է որպեսի որոշակի ժամանական եթե այդ զինվորներին բաց թողնեն, ապա դա կներկայացվի որպես Ադրբեջանի բարի կամքի դրսևորում եւ հերթական ուղերձը կհղվի միջազգային համայնությանը։ Դա միայն մենք ենք տեսնում, թե աշխարհը եւս տեսնում է, թե ռուսը եւս տեսնում է։ Չէ, աշխարհը եւս տեսնում է, սակայն աշխարհի տեսնելը այս բանը որևէ բան չի փոխում, որովհետեւ Ադրբեջանի տեսակետից Ադրբեջանը ճիշտ է խաղում, հիմա ցանկացած պետություն փորձում է հնարավորինս ճիշտ խաղալ իր ազգային շահերի տեսակետից, եւ դա աշխարհում նորմալ են կալվում, այսինքն, օքեյ, մարդիկ տեսնում են, որ այո, Ադրբեջանը այդ մարդիկ է, կոնկրետ այդ 62 հոգին բնականաբար այնտեղ էին մինչև նոյեմբերի 9-ը, հետեւաբար նրանք ահաբեկիչներ չեն, սակայն եթե Ադրբեջանը հայտարարում է, որ ահաբեկիչներ են, իսկ հետո էլ բաց թողնի եւ ասի, տեսեք, սա բարի կամքի դրսեւորում էր, մարդիկ ասեն, որ օքեյ, Ադրբեջանը փաստորեն միջազգային հարաբերություններից եւ դիվանագիտությունից որոշակի բան հասկանում է։ Այո, կանոններին մասնակցում են, այլ խաղի մեջ մտնում են։ Այո, խաղի մեջ մտնում են, որտեղ նորից եմ ասում, մարդի պետությունները հասկանում են, որ գոնե այդ հարցի առընթացությամբ Ադրբեջանը խաղում է ճիշտ։ Այսինքն նա անում է այն, ինչ պետք է աներ այն պետությունը կամ այն պետության ռազմաքաղաքական ղեկավարությունը, որը քիչ թե շատ տվյալ հարցի առընթացությամբ մտածում է սեփական պետական ազգային շահերի մասին։ Բարի, արդյոք Ռուսաստանին ձեռնտու է այն, ինչ տեղի ունենում մեր դեր իշխանության մեջ կային մարդիկ, որոնք մինչ այդ պայքարել էին թե Հայաստանում ռուսական ազդեցության դեմ եւ թե ընդհանրապես Ռուսաստանի դեմ, չգիտեմ, ավտորիտար կարգերի տապալման դեմ Ռուսաստանում եւ այլն։ Եվ իհարկե մի փոքր տառունակ է ինչում, սակայն հենց այսպեսի նաև իշխանության օրոք հիմա մենք Ռուսաստանի շատ ավելի են կախված, քան եղել են երբևէ 91 թվականի սեպտեմբերից սկսած։ Հիմա այս պայմաններում
օրինակի համար մի քանի կիլոմետր ճանապարհ կհայտնվի Ադրբեջանի վերահսկողության ներքո, չի հայտնվի վերջին հաշվով այդ Սյունիքի տարածաշրջանում, նկատի ունեմ Գորիսից մինչև Մեղրի ընկած հատվածում, չգիտեմ, այդ 50-60 հազար մարդիկ վերջին հաշվով Երևան կգնան նախկին մայրուղով, թե Երևան կգնան շրջանցող ճանապարհով, դա չեմ կարծում, որ Ռուսաստանը իրականում հետաքրքրում է։ Խնդիրը նաև, որ ինքը բազմակի ավելացրեց իր ազդեցությունը Հայաստանում, դա բոլորի համար հասկանալի է, և ինքը ունի ռազմաբազա Ադրբեջանում, կամ այսպես ասենք Ռուսաստանի եւ Ադրբեջանի տեսակետից Ադրբեջանի տարածքում, որտեղ մեր համար պարզ է, որ 91 թվականից սկսած դա Ադրբեջանի տարածք չէր, բայց հիմա դրան չանդրադառնանք, այսինքն Արցախի Հանրապետության ինքնորոշման համապատասխանությանը, թե խորհրդային օրենքներին, թե միջազգային իրավունքին, բայց համենայն դեպս Ռուսաստանը, այդ թվում նաեւ պատերազմից հետո նախագահի շուրթերով, հայտարարում է, որ դա միջազգային տրամաբանությամբ կամ միջազգային օրենքներով դա Ադրբեջանի տարածք է։ Հիմա Ռուսաստանը բազմակի ավելացրել է իր ազդեցությունը Հայաստանի նկատմամբ եւ ունի իր պատկերացմամբ ունի ռազմաբազա Ադրբեջանի տարածքում։ Հիմա մնացած մանր հարցերը, այսինքն իսկ Ռուսաստանի համար հիմնական խնդիրը թույլ չտալ ստեղծված ստատուս քվոյի էական փոփոխություն, որտեղ այս ստատուս քվոն իրեն ձեռք է տալիս, եւ ինչպես սկզբում ասացի, վերակենդանացնել Մինսկի խումբը, հետ բերել Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգներին եւ հետագա բարդությունների եւ գործընթացներում պատասխանատվությունը կիսել հավասարաչափ իր Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգների միջև։ Ալիևը 2 օր առաջ իրեն բնորոշ այդպես մեծ ամոթությամբ հայտարարեց, որ Նախիջևանի միջանցքի հետ կապված հարց է քննարկում, բոլորս գիտենք այդ մասին, եւ նա ասաց հետեւյալը, որ այս հարցում բնավ Հայաստանի հետ քննարկելու նա պատրաստ չէ քննարկել եւ իմաստ էլ չունի, քանի որ երկաթուղին Հայաստանի երկաթուղին պատկանում է Ռուսաստանին, ասում է Ռուսաստանի հետ պետք է քննարկենք։ Ինչ է ստացվում։ Հա, ասում է Հայաստանը ընդհանրապես Մեղրի տարածքի հետ էլ խնդիր չունի, որովհետեւ երկաթուղինը տեղով է անցնելու։ Ստացվում է, որ մենք մեր տարածքի հետ ոչ մի առնչություն չունենք եւ իրավասություններ չունենք, եթե երկաթգիծը Ռուսաստանին է պատկանում։ Դա ինչ մտածելակերպ է, Ալիևի։ Տեսեք, այստեղ մենք պետք է բաժանենք երկու տարբերություն, կա իրավական վիճակ եւ փաստացի վիճակ։ Իհարկե իրավական առումով այնինչ Ալիևն է ասում, դա անհետեթություն է, որտեղ այո, բոլորս էլ գիտենք, որ Հայաստանի երկաթուղիները կոնցենսիոն կառավարման են տրվել ռուսական երկաթուղիներին 2008 թվականին 30 տարի ժամկետով։ Սակայն դա բացարձակապես չի նշանակում, որ այն տարածքները, որով անցնում է այդ երկաթուղին կամ երկաթգիծը, դա այլևս Հայաստանի տարածք չի, որտեղ այդ նույն տրամաբանությամբ ուրեմն շատ մեծ հատվածներ Հայաստանի կարելի է համարել ոչ Հայաստանի տարածք։ Վերջնաշով երկաթգիծը Հայաստանից գնում է մինչև Վրաստան, Սևան եւ այլն եւ այլն։ Այսինքն իրավական կամ միջազգային իրավունքի տեսակետից պնդել, որ եթե պետությունը իր երկաթուղիները կոնցենսիոն կառավարման է տալիս մեկ այլ պետության, ապա կորցնում է այն տարածքի նկատմամբ իր իրավունքները, որով այդ երկաթգիծը անցնում է, դա ուղղակի անհետեթություն է։ Սակայն սա իրավական կողմն է։ Հիմա փաստացի մենք ունենք իրավիճակ, գոնե այնինչ մեզ է հայտնի հրապարակային ախորներից, որ օրինակ Սյունիքի մարզում, երբ այդ սահմանազատումներն էին տեղի ունենում, գալիս էին ադրբեջանցիները ռուսների հետ, ռուսները ինչ-որ քարտեզներ էին ցույց տալիս, ասում էին ադրբեջանցիները մեզ տվել են այս քարտեզները, եւ հետեւաբար ըստ այս քարտեզների այս տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանին, եւ այդ տարածքները վերադարձվում էին Ադրբեջանին, այսինքն նույնիսկ մեր զինված ուժերը հետ էին քաշվում այդ տարածքներից։ Հայաստան-Ադրբեջան սահմանները, իսկ սահմանները նույնպես տարածքների խնդիրներ են։ Կամ այսպես ասենք, Հայաստանը կորցում է որոշակի տարածքներ, որոնք առնվազն փաստացի իր վերահսկողության տակ էին վերջին 29 տարում, ինչ մենք անկախացել ենք, դրանք փոխանցվում են Ադրբեջանին միայն նրա համար, որովհետև դրան համաձայն է նաև ռուսական կողմը։ Այսինքն Ադրբեջանը ռուսական կողմին ինչ-որ բաներ ասում, ռուսները գալիս մեզ ասում են, սա պետք է տանք, մենք էլ ասում ենք, շատ լավ, քանի որ ռուսները ասում են, մենք պետք է տանք, որովհետև օրինակի համար ադրբեջանցիները ռուսներին տվել են, ենթադրենք, 1987 թվականի հրապարակված քարտեզ, այլ ոչ թե 1960 թվականի հրապարակված քարտեզ։ Հիմա եթե այդ փաստացի կողմն ենք նայում իրավիճակի, ապա ինչքան էլ մեր համար ցավելի են, չէ՞, սակայն Ալիևի ասածը հիմնավոր է, որովհետև եթե մենք պատրաստ ենք մեր տարածքների մի մասը փոխանցել Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանը ռուսներին համոզել է, որ դա իրենց տարածքն է, ռուսներն էլ ասում են, որ դա իրենց տարածքն է, ապա ինչը կարող է խոչընդոտել, որպեսզի օրինակի համար Ադրբեջանը ասի, ես ցանկանում եմ երկաթուղին կապը վերականգնել Նախիջևանի հետ, իսկ բոլորս գիտենք, որ նախկինում այդ հատվածով, այսինքն Մեղրի Արաքսիապով երկաթուղի էր գնում։ Վերջին հաշվով Երևանից Բաքու գնացքը մեկնում էր հենց այդ տարածքով, այսինքն Նախիջևան, հետո Մեղրի, հետո գնում էր Միջնևան, Զանգելան եւ վարձանում էր Բաքու, կամ նույնիսկ Երևանից Կապան գնալու համար դուք էլի մտնում եք Նախիջևան, Մեղրի, հետո մտնում եք Ադրբեջանի տարածք եւ Զանգելանով հետ եք գալիս Կապան։ Հիմա փաստացի իրավիճակը նայելով Ալիևը կարող է մտածել, որ նույն ձևով ինքը օրինակի համար ռուսների հետ կքննարկի, որ այո, այդ երկաթգիծը պետք է վերականգնել, որովհետև հիմա այդ երկաթգիծը քանդված վիճակում է։ Այն երկաթգիծը, որ այդ մոտ 37 կիլոմետր հատվածով է անցնում Արաքսիապով մեր միջազգային ճանաչված սահմաններում։ Ինքը կարող է ռուսների հետ պայմանավորվել, եւ ռուսներն էլ մեզ կասեն, օքեյ, օրինակի համար Ռուսաստանի երկաթուղին պատրաստ է գումարներ ներդնել, գումարները կներդնեն, երկաթգիծը կվերականգնվի, գնացները կանցնեն։ Եթե մենք մեր փաստացի տարածքներն ենք տալիս այդ նույն տրամաբանության շրջանակում, ինչու՞ չպետք է
թույլ չտանք, որպեսզի երկաթգից կառուցվի եւ օրինակի համար ադրբեջանական գնացքները Բաքվից գնան Նախիջևան մեր տարածքի երկաթգծով։ Այսինքն, ինչ որ հարցում համաձայն չլինենք, միևնույն է ադրբեջանցին ռուսի հետ կարողանալու լեզու գտնել եւ արդեն մեզ ուղղորդել, թե մենք ինչ պետք է անենք։ Այս պայդրությամբ այդպես է, իհարկե դա չի նշանակում միշտ այդպես պետք է լինի կամ դա չի նշանակում, որ դա այդպես է, որտեղ այլ ընտրանք չկա Մոսկվայում։ Կարծում եմ, որ այսօր այդպես է, թե Մոսկվայում, թե Սյունիքում տեղում սահմաններ որոշելի, չնայած կարծես թե այդ պրոցեսը ինչ որտեղ իր տրամանական ավարտին հասավ։ Մոսկվայում նկատի ունեմ Փաշինյանի հանդիպման ժամանակ։ Կարծում եմ, որ այո, ինչքանով ես եմ հասկանում, ինչպես նոյեմբերի 9-ի հայտարարությունը, չնայած նույն Ռուսաստանի նախագահ ասում է, որ օրեր շարունակ մենք 3 հոգով քննարկում ենք, իրեն պայքարում ենք ստորակետների եւ այլնի համար, ինձ թվում ես կարծում եմ, որ դա ոչ անգամ նույնիսկ Ալիևի գրածն, ինչքան Պուտինի եւ Էրդողանի, որովհետեւ չմոռանանք, որ նոյեմբերի 7-ի երեկոյան տեղի ունեցավ նախ հեռախոսազրույց Պուտին Էրդողան, դրանից 1 ժամ հետո տեղի ունեցավ հեռախոսազրույց Լավրով Չավուշօղլու։ Իսկ սովորաբար միջազգային պրակտիկայում, եթե երկրների ղեկավարների հեռախոսազրույցից ամիջապես հետո տեղի ունենում արգոս նախարարների հեռախոսազրույց, դա նշանակում է, որ սկզբունքային համաձայնությունները ձեռք են բերված, այժմ արգոս նախարարները ճշտում են դետալները, եւ բացի այդ ասեմ դες, որ արդեն նոյեմբերի 8-ի առավոտյան թուրքական որոշ կայքեր հրապարակել են այդ հայտարարության տեքստը։ Նոյեմբերի 8-ի երեկոյան։ Ադրբեջանինը Շուշին էր, չամիջը որ։ Այո, հետեւաբար իմ գոնե գնահատմամբ այդ նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը կազմվել է ռուս-թուրքական բանակցությունների արդյունքում եւ փոխանցվել է Հայաստանին եւ Ադրբեջանին։ Հիմա ես չգիտեմ, ինչ հայտարարության տեքստ այսօր ստորագրվելու կամ ստորագրվելու է թե ոչ, բայց ամեն դեպքում գրեթե վստահ եմ, որ Հայաստանը այդ հայտարարության տեքստի կազմանը որևէ կամ առնվազն իական մասնակցություն չի ունեցել, գուցե ասենք մի քանի ժամ առաջ մենք փոխանցվել է։ Չավուշօղլուն Լավրովի հետ զրույցում ասել է, որ Թուրքիան ցանկանում է Ղարաբաղում կայուն խաղաղություն հաստատել եւ միջոցներ ձեռնարկել փոխվստահության համար։ Ձեր կարծիքով ո՞րն է այդ փոխվստահության բանաձևը, երբ որ այսօր մենք գիտենք, որ հենց նույն Ադրբեջանում Թուրքիան 3 քաղաքներում ռազմաբազա է հիմնում եւ ռազմական ինքնաթիռներ է տեղափոխում։ Դուք ինքներդ ասացիք, որ մենք բոլորս գիտենք, որ Արցախի բնակիչները տեղափոխվել են Արցախ, մոտ 50,000, 48,000 մարդ է։ Նրանց անվտանգությունը, այդ փոխվստահության բանաձևը։ Տեսեք, եթե վերջից գանք, նրանց անվտանգությունը լայնածավալ հարցակումի դիրաշխավորված է, պարզ է, որ քանի դեռ այնտեղ կան ռուս խաղապահները, X թվով, այսպես ասենք։ Հասկանալի է, որ լայնածավալ ռազմական գործողություններ չեն լինի բնակավայրեր գravelու իմաստով, այսինքն ադրբեջանցիները չեն հարցակվի, որպեսզի գravel Մարտակերտ քաղաքը, Մարտունի քաղաքը, Ասկերան քաղաքը, սակայն բոլորս ենք հասկանում, որ սադրանքներ ճանապարհներին, օրինակի համար սկսած Գորի Ստեփանակերտ ճանապարհից, վերջացած, չգիտեմ, Ստեփանակերտ կարմիր շուկա կամ Ասկերան Ստեփանակերտ կամ Ասկերան Մարտակերտ, բարձր որ սադրանքներից ոչ ոք երաշխավորված չէ։ Առայժմ մի քանի դեպքեր կան, ի դեպ նաև որ օրինակի համար հայ բնակիչների մեքենաների գնդակոսման են ենթարկվել եւ այլն, այդպիսի դեպքեր կշարունակվեն, որտեղ մենք պետք է հասկանանք, որ ամեն դեպքում այդ ճանապարհի ամեն մետրի վրա ռուս խաղապաններ կանգնած չեն։ Հետևաբար, այսպես ասեմ, անվտանգությունը ապահովված է լայնածավալ ռազմական հարձակումներից, բայց անվտանգությունը լիարժեք ապահովված չէ տարատեսակ սադրանքներից, որոնք իդեպ կարող են թե գույքի վնասման եւ թե նաեւ մարդկային զոհերի պատճառ դառնալ։ Ստեփանակերտում Շուշայի ուղությամբ կրակոցներ են լսել։ Այո, նաեւ դա։ Ինչ վերաբերում է ինչ է ցանկանում Թուրքիան, ապա գոնե քանի դեռ Թուրքիա ղեկավար Էրդողանն է, իսկ առայժմ ենթադրում է, որ նա մինչև 2023 թվականը կմնա նախագահ, որովհետև գիտեք, հիմա Թուրքիայում անդիմությունը անդադ առաջ է քաշում արտահերթ նախագահական ընտրությունների անցկացման հարցը, բայց Էրդողանը անդադ հայտարարում է, որ ոչ, նախագահական ընտրությունները պետք է անցկացվեն ժամկետին, այսինքն 2023 թվականին։ Հիմա քանի դեռ նախագահ Էրդողանն է, Թուրքիան փորձելու է այդ բալանսավորման քաղաքականությունը վարել Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև, փորձելով բոլորից էլ օգուտներ ստանալ։ Իհարկե Բայդենի վարչակազմի օրոք դա մի քիչ ավելի բարդ կլինի, որովհետև Բայդենի վարչակազմը Ռուսաստանի հանդեպ շատ ավելի կոշտ է լինելու եւ գոնե Սևծովյան տարածաշրջանում ու Հարավային Կովկասում Թուրքիան դիտում է որպես կարևոր գործիք Ռուսաստանի դեմ պայքարում։ Հետեւաբար այդ համատեքստում պահպանել հավասարակշռման կամ բալանսավորման քաղաքականությունը, ինչ Էրդողանն անում է սկսած ռազմական հեղաշրջման անհաջող փորձից, այսինքն 2016-ի հուլիսից, մի փոքր բարդ կլինի, բայց ամեն դեպքում քանի դեռ Էրդողանը Թուրքիայի նախագահ է, Թուրքիան փորձելու է ապահովել որոշակի բալանսավորում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև, գուցե որոշակերոն շեղվելով դեպի Միացյալ Նահանգներ, եթե Բայդենի վարչակազմի ճնշումը շատ մեծ լինի, բայց ամեն դեպքում չվերադառնալով զուտ տարածաշրջանում Միացյալ Նահանգների շահերը առաջ ուղող գործիքի, այսինքն այն կարգավիճակի, որ Թուրքիան ուներ սկսած 1950-ականներից մինչև 1990-ականների ավարտը։ Եվ դրան զուգահեռ հնարավորս ամրապնդել իր դիրքերը բոլոր տարածաշրջաններում, իսկ Թուրքիան գիտենք, որ այսօր ակտիվ է տարբեր տարածաշրջաններում։ Դե Հյուսիսային Աֆրիկայի մասին բոլորս գիտենք, Լիբիա, Մերձավոր Արևելքի ակնհայտ է, Սիրիա, որի մի մասը փաստացի օկուպացված է Թուրքիայի կողմից, Իրաքում կան թուրքական զորքեր, Թուրքիան ակտիվ է նաև Կենտրոնական Ասիայում ինչ-որ չափով, Թուրքիան ակտիվ է Բալկաններում, ամենը մի քանի օր առաջ Ալբանիայի ղեկավարության հետ էր հանդիպում, որտեղ Էրդողանը խոսում էր Ալբանիայում ներդրումներ կատարելու եւ այլնի մասին։ Բնականաբար հետաքրքրությունները շրջանակներն են եւ Հարավային Կովկասը։
Թուրքիան բավականաչափ ակտիվ է Վրաստանում, ունի զգալի տնտեսական ազդեցություն, կա Թուրքիա-Վրաստան-Ադրբեջան ռազմավարական համագործակցություն, արդեն ավելի քան 10 տարի, ամեն տարի տեղ են ունենում հանդիպումներ նախագահների մակարդակով, արգոսնախարարների մակարդակով, պաշտպանության նախարարների մակարդակով, եւ բնականաբար Թուրքիան ամեն ինչ անելու Հարավային Կովկասում իր ազդեցությունը մեծացնելու, Վրաստանում գոնե պահելու այն ինչ կա, գուցե ավելի մեծացնելու, եւ նաեւ իր ազդեցությունը մեծացնելու Ադրբեջանում, իսկ Ադրբեջանում նա կարող է անել, որովհետեւ իհարկե մենք չգիտենք որքանով են ճիշտ այն տվյալները, որ 3 ադրբեջանական քաղաքներում թուրքական ռազմաբազաներ են ստեղծվելու, չնայած կարծես թե կա այդ flight radar-ների տվյալները, որ արդեն մոտ 45 բեռնատար ինքնաթիռներ Թուրքիայից Ադրբեջան վայրեջք են կատարել, եւ նույնիսկ թվեր է նշվում, որ յուրաքանչյուր ինքնաթիռում 120 զինվոր կարելի է տեղափոխել, հետեւաբար միայն բազմապատկումը ցույց է տալիս, որ տեսականորեն արդեն 5000 թուրքական զինվոր այնտեղ է, միջդեռ այդ ռուս-թուրքական մոնիտորինգի այդ համաձայնագրի կամ երկրակողմ հայտարարության մոնիտորինգի համար նախատեսվում են ընդամենը 30 թուրք զինվորականի տեղակայում։ Հետևաբար, սակայն նույնիսկ եթե այդ բազան չտեղակայվի կամ տեղակայվի, պարզ է, որ Թուրքիա ազդեցությունը Ադրբեջանում մեծացել է, եւ Թուրքիան ամեն ինչ անելու է այդ ազդեցությունը Հարավային Կովկասում մեծացնելու համար։ Հիմա, ինչքան էլ Թուրքիան խոսի Հայաստանի հանդեպ իր բարի նկարտումների մասին եւ այսպես ասած մեզ հայրաբար խորհուրդ տա, որ դե եթե ձեզ խելոք պահեք կամ վերադառնաք, այսպես ասած ձեր սխալ ճանապարից, ձեր մեղքերի թողություն անեք, ձեր համար լավ կլինի, հա դասեր քաղեք, ես ավելի շատ կասեմ մեղքերի թողություն անեք, գուցե դեզ համար լավ կլինի եւ ձեզ որոշակի քանակությամբ մի քիչ ավելի էժան ապրանքներ կտա, որպեսզի ավելի շատ ծնվեք, քան ինչեւ հիմա եք ծնվում։ Պարզ է, որ Թուրքիայի Հարավային Կովկասում Թուրքիայի ազդեցության մեծացումը եւ Հայաստանի հզորացումը կամ նույնիսկ ներկա վիճակով Հայաստանի պահպանումը դրանք անհամատեղելի շահեր են։ Հետևաբար ռազմավարական առումով բնական է, որ Թուրքիան շահագրգռված է Հայաստանի հնարավորինս թույլատմամբ Ռուսաստանին։ Եկեք նայենք դա ձեռը տալիս թե չէ։ Տեսեք, ինստվում է հիմա արդեն Ռուսաստանին երևի թե միևնույն է, մի բան հստակ է, որ Ռուսաստանի ձեռնտու չէր ուժեղ Հայաստան, որտեղ տեսեք, եթե Ռուսաստանին ձեռնտու լիներ ուժեղ Հայաստան, վերջին հաշվով կարելի էր օրինակի համար ոչ թե Հայաստանին պարտադրել Լավրովի պլանը, ասել, որ այդ 7 շրջանները վերադարձրեք 5 շրջան անմիջապես, 2 շրջան նկատի ունեն Բերդորի եւ Քարվաճառը 1 տարի հետո եւ տեղակայեք ռուս խաղապաններ։ Այլ օրինակի համար կարելի էր որոշակի գործընթացների միջոցով նույն ռուս խաղապաններին տեղակայել, սակայն Արցախի հանրապետության տարածքում, ընդ որում դրա համար բոլորովին պարտադիր չէր ունենալ Արցախի հանրապետության ճանաչում։ Տեսեք, մեր Դնեստրում 92 թվականից ռուսական զորքեր կան, բայց մեր Դնեստրի անկախությունը ճանաչված չէ։ Ասենք Դոնեցկի ժողովրդական հանրապետությունում դեֆակտո կան ռուսական զորքեր, բայց Դոնեցկի ժողովրդական հանրապետության անկախությունը Ռուսաստանը չի ճանաչել։ Հետևաբար, եթե Ռուսաստանը շահագրգռված լիներ ուժեղ Հայաստանով, ապա բոլոր հնարավորությունները կան, որպեսզի իր պատկերացմամբ Ադրբեջանի տարածքում, այսինքն առանց Արցախի հանրապետության ճանաչման, հայտնվեին ռուսական խաղապահներ, բայց ոչ այն տարածքում, որտեղ հիմա են, այլ շատ ավելի մեծ տարածքում եւ շատ ավելի լայն սահմաններով։ Վերջին հաշվում նույն Ռուսաստանը կարող է ռազմական գործողությունները այնպես, այսինքն օգնել մեզ այնպես, որ ռազմական գործողությունների արդյունքում ոչ միայն սեպտեմբերի 26-ի դրությամբ սահմանագիծը չփոխվեր, այլ մի բան է սահմանագիծը առաջ գնալ, եւ նորից ռուս խաղապաններ հայտնվեին, բայց ոչ թե որպեսի փրկեին Ստեփանակերտը գրավելուց կամ ինչպես մեր իշխանությունները են ասում այդ 25-ից 35000 զինվորներին կոտորածից, այլ որպեսի փրկեին Ադրբեջանի շատ ավելի մեծ տարածքներ կորցնելուց, եւ այդ ռուս խաղապանները նորից կարող էին հայտնվել Ադրբեջանում, բայց շատ բոլորովին այլ սահմաններով։ Հետևաբար ակնհայտ է, որ ուժեղ Հայաստան Ռուսաստանի դեմտու չէ։ Ինչու՞, դա լրիվ առանձին թեմա է, կարող ենք վերլուծել, փորձել հասկանալ։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի դեմտու չէ, Հայաստանի վերացումը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ նույնպես Ռուսաստանի դեմտու չէ։ Հետևաբար այն բոլոր խոսակցությունները, որ դե եկեք հանրակրի անենք, միանանք Ռուսաստան-Բելարուս չկայացած եւ երևի չկայանալիք միութնական պետությանը կամ ընդհանրապես դառնանք Ռուսաստանի Դաշնության մաս, նույնիսկ ասենք, չգիտեմ, 85-րդ սուբյեկտը Ռուսաստանի Դաշնության, դրանք իմաստազուրկ են, որտեղ առաջինը թե Ռուսաստանին դա ձեռնտու չէ։ Նորից եմ ասում, մի կողմից Ռուսաստանին իմ գնահատմամբ ձեռնտու չէ ուժեղ Հայաստան, մյուս կողմից Ռուսաստանին ձեռնտու չէ Հայաստանի որպես միջազգային իրավունքի սուբյեկտի վերացում։ Հետևաբար այնինչ հիմա ունենք, կարծես թե լրիվ տեղավորվում է երկու գաղափարների կամ ցանկությունների հատման կետում։ Դրա համար անհրաժեշտ է, որ Հայաստանը այդ պարանը կցած վիզը մենք մնանք Թուրքի համար, որպեսի փոխվստահության համար ենթակա լինենք։ Դե եթե Ռուսաստանի տեսանկյունից ենք նայում, հասկանալ է, որ ռուս-թուրքական ռազմավարական դաշինք դժվար թե լինի, չնայած առանձին եվրասիական ուղղություն կա, գիտենք Դուգինին, որը նաև Թուրքիան կողմնակիցներ ունի, որոնք պնդում են, որ ոչ, հենց Ռուսաստանը եւ Թուրքիան բնական դաշնակիցներ են, բայց չեմ կարծում, որ ռազմաքաղաքական վերնախավը երկու պետություններում դրան հավատարիմ է։ Հետևաբար, այո, Հայաստանի չվերացումը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ բխում է նաև Ռուսաստանի շարից, այսպես ասենք, այստեղ Թուրքիայի
չափից դուրս զորացումը ցույց տալու համար, որտեղ վերջնասով ռուսներն են հասկանում, որ օքեյ, շատ լավ, Էրդողանը վարում է X քաղաքականություն, եթե Ռուսաստանին ձեռնտու է, խնդիրներ առաջացնել Թուրքիա ԱՄՆ հարաբերություններում, Թուրքիա ՆԱՏՕ հարաբերություններում, փորձել ինչ-որ հարցեր լուծել առանց Միացյալ Նահանգների ներգրավման, այն հարցերը, որտեղ Թուրքիան կարևոր դեր կարող է խաղալ։ Սակայն բոլորս ենք հասկանում, որ ոչ ոք հավերժ չէ, այդ թվում նաև Էրդողանը, ոչ ոք չգիտի, թե Էրդողանին ով կփոխարինի, թե գուզնում 2023 թվականին, եւ արդյոք Թուրքիան էականորեն վերադարձ չի կատարի դեպի պրոամերիկան քաղաքականությանը, իսկ այդ դեպքում այն բոլոր տարածքներում, որտեղ կա թուրքական ազդեցություն, դրանք ավտոմատ կվերածվեն ամերիկյան ազդեցության, իսկ որ նաև Ռուսաստան ԱՄՆ հարաբերությունները դեռ բավականաչափ երկար ժամանակ հակամարտային են լինելու, դա էլ է փաստ։ Մենք հասկացանք Թուրքիայի ինչ է մտածում եւ ինչ է սպասում Թուրքիան մեզ Հայաստանից, ինչ է սպասում Ռուսաստանը, եկեք փորձենք հասկանալ, իսկ ինչ է Հայաստանը պատկերացնում, ինքնաբերաբար արտաքին քաղաքականություն ունի կառուցած, ծրագիր ունի կառուցած։ Ըստ ձեզ, դուք տարեվերջին կներեք այդ էլ ասեմ, գուցե դրան անցնենք այդ թեմային հենց մի անգամից։ Տարեվերջին գիտեմ, որ մի վերլուծություն եք ներկայացրել, վերնագրված է այսպես. ինչպիսին էր Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի, ԱՄՆ-ի, ԵՄ-ի հետ 20 թվականի ընթացքում։ Եկեք դա արդեն արձանագրում եք այդ հարաբերությունները ինչպիսին են եղել։ Եկեք սկսենք այդ հարցից, որը ես տվեցի ձեզ, ունենք ծրագիր ըստ ձեզ, մենք ինչ որ բան պատկերացնում ենք, մենք ինչ որ բան ուզում ենք անենք, թե՞ չէ, եւ հետո ինչ ունենք այս պահին։ Տեսեք, գոնե մինչև 2020 թվականի սեպտեմբերը առնվազն կարելի էր ենթադրել, որ Հայաստանի իշխանության նպատակն էր ամեն կերպ պահպանել ստատուս քվոն, նույնիսկ շատ լավ իմանալով, որ դա բերել է պատերազմի։ Գոնե իմ գնահատականը դա է, որովհետև պարզ է, որ արդեն 2020 թվականի սկզբից հստակ էր, որ կամ ստատուս քվոն պետք է փոխվի խաղաղ միջոցներով, կամ ստատուս քվոն պետք է փոխվի պատերազմով։ Եվ մենք գիտենք, որ նաև ռազմական ղեկավարությունը դեռ 2020 թվականի հունիսին զեկուցակիր է ներկայացրել, որ եթե լինի պատերազմ, այդ պատերազմը մեր համար ավարտելու է շատ վատ։ Սակայն ամեն դեպքում քաղաքական ղեկավարությունը ընտրեց ստատուս քվոն պատերազմը փոխելու ճանապարհը։ Բայց ամեն դեպքում գոնե մինչև 2020 թվականի սեպտեմբերին ինչ որ գիծ կար, այսինքն ստատուս քվոն չեն փոխում, եւ եթե պատերազմ գա, թեկուզ գիտենք, որ պարտվելու ենք, բայց գնում ենք պատերազմին։ Հիմա նոյեմբերի 9-ից հետո եթե մենք արդեն պարտվել ենք, որոնք կարծում եմ նույնիսկ շատ ավելի ծանր ենք պարտվել, քան նույնիսկ ղեկավարությունը պատկերացնում իր այդ հնարավոր պարտությունը, ես անկեղծ վստահ չեմ հիմա ընդհանրապես մենք ինչ ենք ուզում, կամ մեր արտաքին քաղաքականությունը ինչ է ուզում, կամ ընդհանրապես ինչ որ բան ուզում է, թե չէ, որովհետև բազմաթիվ հարցեր կան, որոնց պատասխաններ ուղղակի չկան։ Այսինքն հարցերից մի քանիսը նշեմ, առաջին, արդյոք մենք համարում ենք, որ այն տարածքները, որոնք սեպտեմբերի 27-ից հետո Արցախում անցել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, մենք համարում ենք, որ դա Ադրբեջան օկուպացրել է, թե մենք համարում ենք, որ դա Հայաստանն էր ապօրինի օկուպացրել, հիմա այն ինչ որ տեղի ունեցել, դա պատմական արդարության վերականգնում է, եւ ողջունում ենք արդարության վերականգնումը, որը վերջապես, այո, 26 տարի ապօրինի հողեր էինք օկուպացրել, դե հիմա արդարությունը վերականգնված Ադրբեջանին տվեցինք այն ինչ Ադրբեջանինն էր։ Այդ հարցի պատասխանը չկա։ Երկրորդ հարցի պատասխանը, հիմա մենք Արցախին ինչ ենք, ոնց ենք վերաբերվում, այսինքն այդ 3000 քառակուսի կիլոմետրին, ելի որպես ճանաչված պետություն, որպես ռուսական պրոտեկտորատ, մենք արդյոք շարունակում ենք մնալ Արցախի անվտանգության երաշխավորը, թե ոչ, իսկ դա 92-ից սկսած կարելի ասել Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնասյուններ գոնե Արցախի հարցում, որ անկախ նրանից ճանաչում ենք թե չենք ճանաչում, մենք Արցախի անվտանգության երաշխավորն ենք։ Հիմա այդ հարցը զրո պատասխան ունի, բաթարձակ հասկանալի չի։ Եթե մենք անվտանգության երաշխավոր չենք, ապա ինչ ենք, կամ ընդհանրապես մեր համար Արցախը ինչ է, կամ նույնիսկ հայտնի չէ այդ 3000 քառակուսի կիլոմետրը մենք հիմա ինչ ենք համարում, մենք համարում ենք Ադրբեջանի մաս, թե ոչ, դրա հարցի պատասխանը չկա։ Նույնը Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Օքեյ, հասկանալի է, որ այնից Ռուսաստանն է մեզ առաջարկում, այսինքն այդ յոր շրջանները տալ, թեկուզ խաղաղ ճանապարով, բարձե որ դա մեր համար շատ ոչ բարեկամական քայլ էր, այսպես ասեմ, այլ հարց է, թե ինչու է դա Ռուսաստանը ուզում, եւ այլ հարց է, որ դրան պետք էր համաձայնվել, քան ստենդալ շատ ավելի վատ տարբերակ հսկայական զոհերից, կորուստներից եւ այնից հետո։ Բայց հիմա մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ ինչպիսին են, մենք փորձելու ենք հասկանալ, լավ, ինչու մեր միակ ռազմավարական դաշնակիցը, ըստ ես վերջին 7 տարում առաջարկում էր մեզ մի լուծում, որը մեր համար ենթադրում էր էական բացական զարգացում։ Չնայած նորից եմ շեշտում, շատ ավելի քիչ բացական զարգացում, քան ունենք հիմա, բայց ամեն դեպքում այդ հարցի պատասխանը նույնպես չկա։ Մա Եվրամիությանը հարաբերությունները իներցիայի վրա են դրված, բոլորը գիտեն, որ 2017-ի նոյեմբերին ստորագրվել է այդ խոր և համապարփակ համագործակցության պայմանագիրը։ Հիմա այդ պայմանագիրը 80%-ով դեռ 2018-ի ամռանը մտավ ուժի մեջ, երբ որ Հայաստանի խորհրդանը վավերացրեց։ Հիմա կարծես թե գրեթե բոլոր 27 անդամ պետությունները վավերացրել են։ Ինչու գիտեմ, ընդամենը 1-2 պետությունը մնացել, որ չի վավերացրել, բայց քանի որ ինքը 80%-ով գործում է, հասկանալ եմ, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները այդ պայմանագրի շրջանակում կշարունակվեն։ Վերջնաշով կա նաև արևելյան գործընկերություն։ Եվրամիության համար արևելյան գործընկերությունը կարևոր է, ամեն տարի հաստատվում են X ծրագրեր արևելյան գործընկերության համար, դրա մի փոքր մասն էլ հատկացվում է Հայաստանին։ Այսինքն այստեղ որևէ բան անելու խնդիր էլ չկա, ինչպես ասում են, իներցիոն սկզբունքով մենք որևէ բան անենք, չանենք, Եվրամիությանը ինչ-որ հարաբերություններ շարունակվելու են։ Հիմա Միացյալ Նահանգների հետ նորից հասկանալի չի, թե մենք Թրամփի վարչակազմի ժամանակ Միացյալ Նահանգներից ինչ ենք ուզում,
մենք անդադար հայտարարում ենք, որ տեսեք, մենք ցնցող ժողովրդավարական քայլ ենք արել, չգիտեմ, նույնիսկ ասում են, որ ժողովրդավարության բաստիոն ենք դարձել աշխարհում, նման բան աշխարհում չի եղել, շատ լավ իմանալով, որ գոնե Ամերիկան այդ վարչակազմի համար ժողովրդավարությունը, մարդու իրավունքները կամ ժողովրդավարության տարածումը այլևս առաջնային չի։ Հիմա ես նույնիսկ վստահ չեմ, որ մենք արդյոք վերլուծում ենք հիմա Բայդենի վարչակազմի համար ինչն է առաջնային։ Եթե Բայդենի վարչակազմի համար առաջնային է Ռուսաստանի եւ Չինաստանի հանդեպ կոշտ պայքարը, հիմա մենք ինչպես ենք պատկերացնում։ Մենք հիմա լրիվ ռուսական ազդեցության ոլորտում ենք, եթե լինելու է կոշտ պայքար Ռուսաստանի դեմ եւ նաեւ կոշտ պայքար նաեւ հարավային Կովկասում, որպես այդ խորհրդային տարածաշրջանի մաս Ռուսաստանի ազդեցության նվազման։ Մենք հիմա մեզ ինչպես ենք տեսնում։ Մենք աջակցելու ենք այդ պայքարին, բայց մենք ամտանգությունը ամբողջովին Ռուսաստանից է կախված, այսինքն հիմա ինչ էլ ենք ճշտամանալու Ռուսաստանին, այս դեպքում իր ամտանգությունը ո՞նց ենք լուծելու։ Եթե մենք չենք աջակցելու դրան, ընդհակառակը փորձելու ենք այնպես անել, որ հարավային Կովկասում գոնե մեր մոտ ռուսական ազդեցությունը մնա այնքանով, ինչքանով կա, նշանակում է մենք դրանով հակադրվել ենք Միացյալ Նահանգներին, բայց դրանից ինչ, ստացվում է, որ Ամերիկայի հետ էլ որևէ բան հնարավոր չի, թե չնայած դրանք այլ ինչ-որ բան անել։ Նույնը Չինաստանի հետ կապված, ասենք վերջին 5-6 տարում բոլորը խոսում են, որ Չինաստանի հետ հարաբերությունները պետք է զարգացնել, սակայն շատ պարզունակ մտածելակերպ ունեն, պատկերացնում են, որ Չինաստանը դա բանկոմատ է, անսահմանապակ փողի քանակով, ցանկացած մարդ կարևոր է ինչ-որ բանկային քարտ ունենաս, այդ բանկային քարտը կմցնես եւ գումարը կստանաս, բայց մյուս կողմից տեսեք, մենք օրինակ 2020-ի փետրվարին Միացյալ Նահանգները ստեղծեց այդ կրոնական ազատությունների միջազգային ալյանսը։ Իսկ սկզբանե բոլորի համար պարզել, որ դա ստեղծված է, որպեսզի Չինաստանի դեմ հավելյալ լծակ, Չինաստանի ներսում կրոնական ազատությունները ճնշելու համար։ Գիտենք, որ Չինաստանը կոմունիստական երկիր է եւ բայց այդ ույգուրների խնդիր կա, որոնք ի դեպ այդ պանթուրքական ծրագրերի մի մասն են, բայց մենք հիմա ընդհանրագրվեցինք այդ ալյանսին, անուղղակիորեն փաստորեն նաեւ աջակցելով ույգուրների շահերի պաշտպանության, ինչը աբսուրդ է մեր շահերի տեսակետից։ Եվ դա հիմնավորվեց նրանով, դեռ 2020-ի ամռանը, որ մենք պետք է փորձենք ապահովել մեր ձավոր արևելքում մեր քրիստոնյա համայնքների պաշտպանությունը։ Սակայն մենք տեսանք, որ երբ որ սկսվեց Արցախում պատերազմ եւ մեր քրիստոնյա կոթողները ոչնչացվում եւ սրբապղծվում էին, այդ ալյանսը որևէ հայտարարություն չարեց, զրո հայտարարություն։ Այսինքն ստացվում է, որ մենք քայլ արեցինք, որը առնվազն բացասական ընկալվեց Չինաստանի կողմից հարաբերությունները վատթարեցրեց, դրա դիմաց ոչինչ չստացանք, բայց շարունակում ենք գնալ այդ ալյանսի անդամ։ Հետևաբար իմ գնահատմամբ գոնե պատերազմից հետո կան հսկական քանակությամբ հարցեր, որոնց չկա որևէ պատասխան, ինչը նշանակում է, որ խոսել ռազմավարության մասին շատ բարդ է։ Բարի, փորձենք ամփոփել։ Երկու հարց ունեմ ամփոփիչ։ Ինչ հույս ունի հերանկարում Ադրբեջանը կապված Արցախի հետ, ում հետ է այդ հույսը կապում, ինչ հույս ունի հայկական կողմը, ում հետ է այդ հույսը կապում։ Ադրբեջանի մասով ինձ թվում է առաջիկա տարիներին Ադրբեջանը առաջին հույս ունի հնարավորինս վերաբնակեցնել վերականգնել այն տարածքները, որ այժմ վերահսկողության ներքո են, իհարկե շեշտը կդրվի առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքներին, հատկապես Շուշիին։ Երկրորդ, մի կողմից իրենք փորձեն որոշակի սադրանքներ եւ այլնի միջոցով ամեն դեպքում անվտանգային միկրոմակարդակում անվտանգային խնդիրներ ստեղծել, հույս ունենալով, որ դրանով հայ բնակության մի մասը դուրս կգա։ Մյուս կողմից չեմ բացառում նաեւ որոշակի շրջանակների հետ, այսպես ասենք բիզնես շրջանակների հետ, նույն Արցախի, կփորձեն ինչ-որ գործարար հարաբերություններ հաստատել, չգիտեմ, ներդրումներ, առևտուր եւ այլն, փորձելով դրանով այսպես ասած շահագրգռել նրանց կապերի մեջ մտնել եւ նաեւ աշխարհին ցույց տալ, որ տեսեք, մենք դες միշտ էլ ասում ենք, որ Ադրբեջանը տոլերանտ երկիր է, այստեղ շատ երջանիկ ապրում էին ռուսները, հրեաները, չգիտեմ, թաթերը, ուդիները, հիմա էլ հայերն են երջանիկ ապրում, դες եք նույնիսկ գործարքներ են կանում եւ այլն եւ այլն։ Եվ մյուս կողմից էլ երևի թե այդ բիզնես կապերի միջոցով փորձել ինչ-որ մարդկանց նաեւ ներարկել այն միտքը, որ որոշ ժամանակած դե կարելի է նաեւ Ադրբեջանի քաղաքացիություն ստանալ, շատ ավելի լավ, շատ ավելի մեծ գումարներ աշխատել։ Իսկ հիմնական երկու ուղղություն էր, այսինքն մի կողմից դրդել, որպեսզի որոշ մարդիկ Արցախից դուրս գան, Արցախասելու նկատուն եմ այն ռուսական պրոտեկտորատը, որ հիմա կա։ Մյուս կողմից էլ որոշակի բիզնես շրջանակների հետ կապեր հաստատելով, մի կողմից աշխարհին մեսիջներ հղել, որ այո, մենք հանդուրժողական ենք, իսկ ով է ասում, որ հայերը չեն կարող լավ ապրել Ադրբեջանի կազմում, տեսեք, նույնիսկ գործարար կապեր կան, մարդիկ հանդիպում են, այսպես ասենք, գումարներ են աշխատում եւ այլն, մյուս կողմից դա անել։ Կարգավիճակի պահը։ Կարգավիճակի պահը այն ինչ որ հիմա կա, այսինքն նույնիսկ Ռուսաստանն է ասում, որ դա դեյուրի Ադրբեջանի տարածք է, պարզապես վերահսկում է ռուսական խաղաղապահների կողմից, առաջիկա տարիներին իսկ դա Ադրբեջանի լիուլի բավարարում է։ Մենք ինչ հույսեր ունենք։ Մենք անկեղծ ասած դժվարում եմ ինչ հույսեր ունենք։ Հիմա մեր վիճակը այնպեսին է, որ դուք գալիս ենք Ադրբեջանը մատ է թափ տալիս, ասում եք։ Այո, Ադրբեջանը մատ է թափ տալիս, նույնիսկ պաշտոնական պատվիրակությունների հետ կապված սպառնում է հարվածել, նույնիսկ երեկ այդ ադրբեջանական Telegram ալիքները բազմաթիվ նյութեր էին հրապարակել, երբ որ Լուսավոր Հայաստանի ղեկավարը եւ եւս մեկ պատգամավոր գնացել էին Արցախ, նրանցից լուսանականները կային, որ հաջորդ անգամ հարվածներ պետք է հաստատեն, ոչ թե մի քանի պաշտոնատարան չսպանվի, հայերը խելքի չեն գա եւ այլն։ Ինչ հույս ունենք մենք, ինձ թվում է, բոլորն են հասկանում, որ գոնե առաջիկա տարիներին մտածել
տարածքային ստատուս քվոյի փոփոխման մասին մեր ուժերով դա անհնար է։ Այլ բանը, որ ինչ որ կտրուկ կատակալիզմներ լինեն, չգիտեմ, տարածաշրջանային ռուս-թուրքական բախում եւ այլն, բայց այստեղ մենք խաղացող չենք լինի, այսինքն մաքսիմում կլինենք ինչ որ մի փոքր մաս ընդհանուր խաղի։ Այդ դեպքում գուցե, եթե այդ տարածաշրջանային կատակալիզմները հանում ենք, ապա մեր խնդիրը պետք է լինի գոնե առաջին հնարավորն է այնպես անել, որպեսզի այն 80 կամ 100 000 մարդը, որոնք Արցախի հանրապետությունում կան, կան հիմա, դրանք մնան այնտեղ, եթե ոչ ամբողջությամբ գոնե քչերը դուրս գան, լավ այսպես ասեմ։ Եվ մյուս կողմից էլ հասկանալ, որ Ադրբեջանի հետ առնվազն Արցախի մասով տնտեսական հարաբերությունների հաստատումը երկարաժամկետ առումով ընդամենը բերելու է նրան, որ Արցախը ամբողջությամբ կորցնելու ենք։ Հետևաբար պետք է նաև փորձել այդ միտքը ներարկել, որ հարգալիներս հասկանում ենք, որ դուք ունեք բիզնես մտածելակերպ, եւ գուցե օրինակ համար հնարավոր է ինչ-որ գործակներ անեք եւ մի քանի միլիոն դոլար ձեր հաշվի համարներին ավելանա։ Սակայն դրանով դուք ընդամենը հիմք եք ստեղծում երկարաժամկետ հեռանկարում, նույնիսկ այս փոքր 3000 քառակուսի կիլոմետր Ադրբեջանի մեջ տարալուծվելու։ Ինչին Ադրբեջանը հրաշալի պատրաստվում է եւ Ադրբեջանը միանշանակ պատրաստվում է հիմա, այո, հիմա մնում է հասկանալ, թե այն մարդիկ, իսկ ինչքանով ես եմ պատկերացնում, կան մարդիկ Արցախում, որոնք հիմա արդեն խոսում են, որ այո, որոշ ժամանակ անց, երբ այսպես ասած մեր զոհերի, չգիտեմ, 40-ը կամ 1 տարին կանցնի, արդեն կարելի է բիզնես պրոյեկտներ մշակել եւ այլն, գումարներ կաշխատենք, այդ գումարները կդնենք Արցախի մեջ, չգիտեմ, դպրոցներ եւ այլն, գուցե այդ մարդկանց պետք է բացատրել, որ գուցե դուք որոշակի գումարներ աշխատեք, գուցե մի քանի ճանապարհ ասֆալտը պատվի, սակայն երկարաժամկետ հեռանկարում դուք ընդամենը հիմք եք ստեղծում Արցախի Ադրբեջանում տարալուծվելու համար։ Եվ այստեղից գալիս է բխում են վերջին հարցը, ինչ պետք է անի հայկական կողմը եւ չի անում այսօր։ Ինչ պետք է անի հայկական կողմը։ Եթե դժվար եմ ասել, որտեվ գոնե հիմա այն մարդիկ, ովքեր այսօր են Հայաստանը ղեկավարում, քանի որ իրենք են թե պատասխանատու եւ թե մեղավոր, չնայած գիտեք այդ հայտի տերմինը, ասում են պատասխանատու են, մեղավոր չեն կամ լրիվ պատասխանատու են, կիսով չափ են մեղավոր, հիմա այս պայմաններում մարդիկ, ովքեր այս ամեն ինչին գնացել են, ընդ որում հասկանալ են, որ եթե ամբողջ հետևանքները չեն գիտակցում, պարզե որ հետևանքները մի մասը շատ լավ էլ գիտակցում էին, բայց գնացել են այս process-ին, հիմա իրենք ձնագնդի մեջ են եւ իրենք ալևս խաղալու են այս պայդրությամբ, թե ասեմ, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա կանոններով։ Հետևաբար այս պայդրությամբ ասել Հայաստանը ինչ կարող անել կամ չանել, անիմաստ է, որտեղ նրանք ովքեր երևի թե կներեք, ես ինքս ինձ ուղեմ, ոչ թե ինչ պետք է անի, ինչ կարող է արդեն կարող է անել։ Այս պայմաններում իմ գնահատմամբ, քանի դեռ մենք ունենք այս ղեկավարությունը, որը նորից եմ ասում, հիմա ձնագնդի մեջ ընկած է եւ այդ ձնագունը կառավարվում է գոնե այս պայդրությամբ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջանի կողմից։ Մենք գոնե այս ղեկավարությունը կշարունակի անել այն, ինչ որոշվում է Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Փոխվեց ղեկավարությունը, նոր ղեկավարություն։ Ղեկավարությունը փոխվելուց հետո առաջին հերթին պետք է ինչ-որ բան փոխելու է մեր հնարավոր է։ Մենք ինչ-որ բան ավել կարողանալու ենք անել։ Գուցե այո։ Կարծում եմ այո, առնվազն երբ որ փոխվեց, գոնե այդ նոր մարտիկ կլինեն, ովքեր այդ նախկին խաղի եւ ձնագնդի մեջ են։ Այսինքն իրեն կարող են գալ ասել, լավ, օքեյ, մենք հասկանում ենք, որ օրինակի համար այս վիճակը հասել է սրան, բայց հիմա մենք այլևս չենք պատրաստվում խաղալ այս կանոններով։ Գոնե կարող են ասել, չենք պատրաստվում եւ հետո բանակցել, եթե իրանք ստիպեն խաղալ, գոնե խաղի կանոնները փոխել կամ ինչ-որ շապով փոխել։ Որտեւ հիմա նորից եմ ասում, մենք Հայաստանը խաղում է Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա խաղի մշակած կանոններով ամբողջությամբ։ Եթե լինեն նոր մարտիկ, առնվազն նրանք կարող են հարց բարձրացնել, որ քանի որ մենք չենք, այսպես ասած, չենք մասնակցել այս կանոն խաղի կանոնների մշակմանը կամ քայլեր չենք ձեռնարկել, որ այս խաղը սկսվի, հետեւաբար մենք չենք պատրաստվում նույնությամբ շարունակել խաղալ այս խաղը այս կանոններով եւ արդեն կփորձեն բանակցել Ռուսաստանի հետ, չգիտեմ, Միացյալ Նահանգների հետ, Չինաստանի հետ, այլ խաղացողների հետ, հասկանալու համար, թե ինչքանով է հնարավոր խաղի կանոնների որոշակի փոփոխություն։ Ոստի Հայաստանի Հանրությունը եւ հայությունը գործունի Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա երրակողմ այսպես ուժի հետ, որոնց ձեռք է տալիս Փաշինյանի շարունակումը։ Գոնե կարճաժամկետ հեռանկարում, կարծում եմ, այո։ Հիմա ես չեմ կարող խոսել տարիների մասին, բայց ինձ թվում է առնվազն ամիսներ, եթե ոչ ընդհանուր մինչև 21 թվականի վերջ, այո։ 21 տարի եք տալիս դուք։ Ես այդպես կգնահատեի։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Խնդրեմ։ Հետաքրքիր զրույցի համար, սիրելի հեռուստադիտողներ եւ բոլոր մեզ դիտողներ YouTube-ով, Facebook-ով, բոլոր մեր ալիքներով, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Բենյամին Պողոսյանը, պատմական գիտությունների տեխնացու, քաղաքական գիտության ասոցիացիայի գործադիր տնօրեն, Սուդյա Մերգանյան Արաքելյանը, բարենաց ձեզ։